Ողջույն, առաջինի եթերում Սիրանկյունն է։ Այսօր մեր հյուրն է Թուրքիայում հրատարակվող Ակոս Թերթի նախկին պատասխանատու խմբագիր IMC հեռուստաընկերության ծրագրավորող Արիս Նալչին։ Ողջույն, Արիս։ Ողջույն։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Արիս, ուզում եմ այսօր խոսենք Թուրքիայում խոսքի ազատությունից եւ նաեւ քաղաքացիական հասարակությունից։ Թուրքիայի ներքին գործերի նախարարը գտնում է, որ Թուրքիայի մամուլի ազատությունն ավելի շատ կա, քան օրինակ Միացյալ Նահանգներում։ Որպես խոսքի ազատությանը մոտ կանգնած մարդ, որպես զանգվածային լրատվամիջոցի ներկայացուցիչ, ինչ կարող եք ասել այս կապակցությամբ։ Հարգավ, նախ վերջից սկսեմ, որ ներքին նախարարությունը եւ կամ նախարարները Թուրքիայից շատ սիրում են, որ մեզ բաներ խոսին, զավալային բաներ խոսին, բայց գարելի չէ այնպես մի բաներ, հա, որ միտասեն ուրդեղից Թուրքիան ամենամեծ պետությունն է դարձել երկրից, եւ կամ հիմա խոստում են, ասում են, որ Թուրքիա մեծ պետություն է դարձել, իբրև այս կողմից Կովկասներից, որ մենք գիտենք, որ Ռուսաստանից եւ այլն ամեն ինչ, երբ որ խոսենք, Թուրքիան շատ փոքր երկիր է այս զավալում։ Բայց սիրում են այսպես խոսել ներքին նախարարը, հա, մեծ խոսքեր, որ իրենց զավալներով են գերեվի, բայց վերջերս օրինակից մեր ներքին նախարարը ասում էր, դերսիմ գնաց, որ հին հայկական տաղամաս է, դերսիմից երբ որ գնացել էր, արդեն մարդիկ մերել էին հոնդեղից, որ աշխատանքի ձավալու մի 10-14 հոգի այն բաժերով էր գնել, եւ իրեն մոտ եկել են մարդիկ եւ ասում են, որ գիտեք, մենք շատ ենք սիրում ձեզ, ձեր կուսակցություն եւ այն եւ այն։ Մարդը ասում է ներքին նախարար Թուրքիայից, ասում է, որտեղից գտնեմ, որ շատ սիրում ես։ Մի հատ ֆրակա, ֆրայեգուր, տեսնեմ, սիրում ես ինձ, թե ոչ, այսինքն 100 մետ մի հատ ֆրայեգուր, տեսնեմ, գարձես բան է, շուն է եւ կամ ուրիշ մի բան է, որ դիզաղում են իրենց։ Այն պատճառով նույնիսկ Թուրք թերթերը դիզաղում են իրենց այս ասացվածներով, բայց նույն ժամանակ որ այն ընկերությունները, որոնք թերթ ունեն եւ կամ մեդիա ունեն, հերոստակայան ունեն, որ կարևորության գուսակցության AKP-ից մոդիգ են, անոնք գալ ավելի մեծացնում են այս հարցը, օրինակ համար ՆԱՏՕ-ի մասին Թուրքիան շատ կարևոր երկիր դարձել է եւ այն եւ այն, բայց խոսքի ազատության համար եթե խոսենք, մենք չենք գարենալ նույնիսկ Թուրքիոյ մեջ խոսքի ազատության մասին խոսենք, որ ասենք, որ խոսքի ազատության մասին եթե խոսենք, 600 աշկերտներ, համալսարանի աշկերտներ Թուրքիայից փանդարգվել են, ոչ ասել, որ ինչու փանդարգվել են։ Եվ մենք հարց ունենք, որ եթե ուզում են ոստիկանությունը, ուզում է ցեզ փանդարգել, միսը ցերպակալել է եւ առնում է ցեզ եւ 72 ժամ ոչ մի բան չի ասում ոչ մեկուն, որ դու ուր ես։ Նույնիսկ ընդանիկը չգիտում է ուր ես։ Ներգայում մեր ընկերները Մին Ջիհանը, որ ինքը փանդարգեցին իրեն դրած շալի պատճառով, որ շալի քույները քրդական գուսակցության քույրերն էին։ Ռաջիբ Զարակոգլուն էլ փանդարգեցին։ Ռաջիբ Զարակոգլուն էլ փանդարգեցին, մենք ունենք Բյուշրա Էրսանն, որ Բյուշրա Էրսանը պրոֆեսոր էր Բոսֆոր համալսարանի, որ աշխատում էր նոր պոլիտիկ հարցերու մասին։ Այլ ոչ չէր, ինքը տասադու էր, ոչ մի բան չուներ, բայց ասեցին, որ դու այս տասերով մարդոց միտք բանալու ես եւ ուրիշ մի բաներ խորում։ Արի, ստացվում է ոչ միայն խոսքի ազատության, այլ առհասարակ ազատության հետ կապված խնդիրներ կան Թուրքիայում։ Հա, շատ ճիշտ է, իբրև նույնիսկ Երևանացեք, հիմա բանդարգում է Թուրքիա այն մարդիկ, որոնք քիրք են կրում, բայց դակավին չդպված քիրքերու մասին մարդիկ բանդարգում են։ Իմ ընկերներն էին, որ 3 տարի բանդարգեցին, 3 տարի հետո իրենց ցկեցին, ասելով, որ ներողություն սխալ են կոչում։ Այսի խոսքի ազատության չեն կարող խոսելու։ Խոսքի ազատության մասին երբ որ խոսենք, Թուրքիայում նայում են, որ նույնիսկ international, այսինքն միջազգային ռեպորտներով ծրագիրներում են նայում են, Թուրքիան նույնիսկ ավելի կան վադե Աֆրիկայի երկրներին։ Ինչպես է գոյատևում Ընդդիմադրի զանգվածային լրատվամիջոցը դրամաշնորհների հաշվին, ինչպես է, մանավանդ գիտենք, որ ընդդիմությունը սոցիալիստների մեծ հաշու շատ տկար են երկրում։ Այո։ Ասեմ, ես մի քանի օր խոսում եմ Օսալ նույն բաներով մասին, բայց սոցիալիստները դգար են Թուրքիայում, նույնիսկ սոցիալիստները միած չէ, 1980-ական թվականներին հետո, որ զինվորական գարսություն էր այն ժամանակում Թուրքիայում, 80-ական թվականներին հետո շատ մի ապոլիտիկ երկիր դարձավ Թուրքիա։ Ասի, մենք շատ լավ տեսնում ենք մեր հայ համայնքին։ Ես, որ 80-ի ծնունդ եմ եւ իմ ընտանիքը մեզ այնպես մի մեծացրեց, որ մենք չէինք ուզում
մեր ընտանիքը չէր ուզում մեզ համար որ խոսենք քաղաքացիական մասին եւ փոքրամասնությունների մասին։ Մենք բողոցում թրկերեն էինք խոսում, դուն գալիս էինք որ հայերեն էինք խոսում։ Երբ որ մեզ ասեցին համասարան գնացինք եւ այլևս սկսանք մեր սերունդը ասել մեր ընտանիքներին որ ինչու չեմ խոսում հայերեն, հարգավոր հայերեն խոսում եմ։ Հիմա մայիսի 1-ից նույնիսկ մենք իբրև հայ երդասարքներ, մենք հայերեն ծրագիրներ ենք պատրաստում ամեն ինչ, ես իբրև image-ը հերոստագայանում հայերեն ծրագիրներ եմ անում ամեն շաբաթօր եւ ամեն օրյա, երբ որ ծրագիրներուն նայում ենք, լրագիրներուն նայում ենք, մենք նայում ենք նույնպես հայ լրագրողներուն, հունական լրագիրներուն եւ նույնիսկ իսրայելական լրագիրներուն ամեն ինչի, այսինքն մի քիչ ուրիշ փոխվում է, բայց այս փոփոխությունը ոչ թե պետությունը դվազ է մեզ, այլոց մենք ստացել ենք այնի եւ պետք է ասել 2007-ից, երբ որ սպանեցին հրանտինքը, այս փոփոխության գերեւի մի պատճառն էր, այնպես մի այլևս բարձրացավ հարցը, որ ժողովուրդ միջից դինքի մահով ինչ որ առումով կարող ենք ասել մեդիա դաշտ ազատականացավ, ինչ որ առումով այո, ազատականացավ չսենք, բայց ուրիշ մի բան խոսիլ սկսավ, որովհետև դեսամ որ այլևս պիտի չգարենան անդեսանել այս հարցերը, պետք է ցևով մու դեսանելի դառնան, եւ ասեցին այսպեսով եւ քրդական հարցը եւ այլն, եւ մի դարի հետո արդեն մի դարի առաջ արդեն ընդրություններ գդարվեցան Թուրքիայում եւ 36 քուրդեր, որ քրդական գուսակցության անդամ դարձան հետո, հիմա ասկային ժողովում եմ։ Ինչու ասի ասում եմ, որովհետեւ միակ սոցիալիստական գերեվի գուսակցությունն է Թուրքիայից, որ քրդական գուսակցությունը, որ ավելի մոդիկ է հայերու, եւ ուզում էին մի հատ հայ ասկային ժողովի անդամ ունենալ, որպեսզի բարձրացնել հարցերը հայերու մասին։ Հիմա որ չգարեցան ընդրել, բայց նույնիսկ իրենք ծավալում խոսում են 24 ապրիլին ցեղասպանության հարցի մասին, առաջին ասկային ժողովի անդամն էր, որ 4 տարի առաջ Ահմեդ Թյուրք ասված մարդն էր, որ ինքը քուրդ է, Երևանից ազգանունը թուրք է, ինքը ասկային ժողովից ներողություն խնդրեց քուրդերու առումով, եւ որ ասեց, որ այո, մենք այս գործի մեջ հանցանք ունենք, իբրև քուրդերը լալով թուրքերը մեզ օգտագործեցին։ Այսի առաջին մի բանն էր, որ ասկային ժողովի մեջ ասեց քուրդերը, այս առումով մի քիչ ավելի մի բան է, ազատ ասենք, բայց այսի ազատություն է, թե ոչ չենք գիտում, որովհետեւ մեզ այնպես շատ ծրագիրներ կան, այնպես շատ նյութեր կան, որ ամեն օր աճում են, մենք չենք տեսնում այն բաները, որ հետագայում դապագեն գնում են։ Արիս, որքանով է այսօր լրագրողը Թուրքիայում կարողանում հասարակական կարծիք ձևավորել, եւ մյուս կողմից որքանով է կարողանում իշխանությունների զսպաշապիկ հանդիսանալ, ինչ դիրքերում է։ Ուսանցենք, իբրև լրագրող գարակ գրել շատ մի հարցի մասին, բայց ասի ցանկ մի բանի վերազվեցա, նայեք, ես 3 տարի է որ աշխատում եմ, նույն ժամանակ գրում եմ ռադիկալ օրաթերթի համար, որ օրական 60-63000 դուբեն եւ մի քիչ ավելի սոցիալիստ են, ասենք, բայց ընկերությունը գավված է մեծ ընկերությամբ, որ նույն ժամանակ ասկայնամոլ թերթ մնալ ունի, ես ոն գրում եմ եւ երբ որ շապաթը մի գրում եմ, ես ցեղասպանության հարցի մասին, հայերու մասին, ամենավերջ որ ասկայնամոլության մասին խոսացի, եւ բայց այնպես մի ասկայնամոլություն, որ ես ասում էի, որ Թուրքիա հայ համայնքը գերեվի շփումներով Հայաստանի հետ պիտի ավելի իր ասկությանը ասկությունը հասկնա, եւ ցեւո գերեվի օրը պիտի կա, որ քրդերու հետ միասին ասկայն ժողովի անդամ եպ դառնան, իրենք նույնիսկ պիտի ուզեն ավելի շատ իրենց ինքնության մասին հարցեր, օրենքներ, բայց ինչ են անում, օրինակ համար ինձ երբեք չեն ասում, որ սա մի քրեր ասելով, ես գրում եմ, ես անցյալ 24 ժամին, որը հետո չի խմբագրվում, չէ, խմբագրվում է, բայց հարցը այն է, որ Երևանից եք, ես գրեցի 24 ժամին, որ ասի ցեղասպանություն է, ասելով մի քիր, որը մեջ ասում է, ասի ցեղասպանություն է, դուք որ չսեք, ես մեջ չունեմ, որ դուք ասեք, թե ոչ, ես գրում եմ թրքերենով, ցեզ ասում եմ, որ ասի ցեղասպանություն է, եկեք բանդար գցեք ձեզ, ոչ մի բան չեղավ, եւ իրենք դպեցին այսի, բայց նույն ժամանակում անցյալ շաբաթ, որ Ռագիբ Զարագոլի մասին գրում էր նույն թերթը, իրենց լրատվամիջոցի բաժնի մեջ, ոչ թե կոմենտարի մեկնաբանության, լրատվամիջոցի բաժնի մեջ ուրիշ մի լուրի ուրիշ մի ցևով դվավ, այսինքն Ռագիբ Զարագոլը Հայաստանում էր, Սերժ Սարկիսյանից ստացավ մրցանակը, բայց ի վերջո Ռագիբ Զարագոլը ցեղասպանության մասին աշխատող քուրդ մներ ասելով մինյուտ գրեցին, բայց լավ մինյուտ չեր ասի, այսինքն
հասկանում եք, այսինքն իրենց լուրերի մեջ լավ չեն, բայց մեկնաբանության մեջ ուզում են, ա թողե, դու գրես, որովհետև եթե պիտի բանդարգվես, արդեն դու պիտի բանդարգվես, իրենք չեն։ Պատասխանատվությունը իրենց վրա է ընկնում է վերլուծաբանի, սյունակագրի ուսերին։ Այո, երկու տարի առաջ փոխեցին այս օրենքը, որովհետև մենք նույն հարց ունեինք Ագոսում, որ քանի անգամներ ուզեցին բանդարգել հրանտը, հրանտինքը, այս հարցի մասին ինքը չեր գրած, ուրիշներու գրածները, որ դպվում էինք մենք իբրև մեկնաբանություն Ագոսում, ուզում էին հրանտը բանդարգել։ Չգարեցան, ծկծկվեցավ, հետո արդեն 2007-ին սպանեցին հրանտը, բայց ասի օրենքը փոխվեցավ, որովհետև որ միակ հայերու մասին չէր հարցը, այլևս սկսավ թուրքերու էլ բանդարգելու։ Սկսան ամեն ինչ անելու։ Մենք 301 օրենքը ունեինք, որ 301 օրենքը դագավին ունենք, բայց չի աշխատում։ Ասում եմ, որ չի աշխատում։ Արիս, այ իսկապես լուրջ փոփոխությունների, հա, բեկումնային փոփոխությունների համար։ Ինչ է կարծում, պիտի երիտասարդությունը առավել ակտիվ լինի, պետք է հասարակությունը առավել պահանջատեր դառնա, թե պետք է իսկապես իշխանափոխություն լինի։ Այ ինչպես եք պատկերացնում անցումը, ինչքան էլ գրեք, տպագրեք, պետք է այնուամենայնիվ շատ մարդկային զանգվածներ ներգրավել։ Առհասարակ պրոցեսի փոփոխությունը ինչպես եք պատկերացնում ու ձեր պատկերացրած Թուրքիան առաջիկայում արդյոք մշուշվում է։ Նախ շատ մեծ պետք է, շատ լայն պետք է նայենք ռեյոնին, որ ինչ է գայանալու Թուրքիայի մասին, որ սուրիական հարց կա, քրդական հարց կա, նախ ամեն հարգավոր գիտենք եւ Հայաստանում գիտենք գրեն արդեն, որ Թուրք-հայ հարաբերությունները, հայ թուրքական հարաբերությունները առաջին մի դեղ չի գրավում Թուրքիայի մեջ։ Ուրեմն սա նույնիսկ մենք կարանք դարձնել մի լավ բանի, որ ինչպես Էրդողանը ժամանակին ասած էր, որ այս պրոտոկոլները, արձանագրությունները, որ չվավերացվեցան, ասում էր, որ ժողովուրդը պատրաստ չի։ Լավ, մենք այն ժամանակում, մինչև այն ժամանակ մենք պատրաստ ենք ժողովուրդը, որ գրենք ցեղասպանության հարցի մասին եւ այլն, ուրիշ այլ հարցերի մասին, բայց ինչ է, շատ մեծ հարց է, որ այո, փոքրամասնությունները, երդասարտները, մանավանդ քրիստոնյա երդասարտները ավելի ազատ են խոսելու, բայց մի ուրիշ արումով Թուրքիա գնալու է իսլամական երկիր։ Փոփոխումները այս է, իսլամական երկիր լինելը լավ է, թե վատ, փոքրամասնությունները արումով երևակայեցեք, Իրան, Սուրիան, հայերը ավելի լավ են մնալու, ավելի լավ են գյանք ունենալու հոն, քան թե Թուրքիայից, որովհետև իրենց տեղերը ունին, հայերեն ամեն ինչ ունին, հեռուստագայաններ եւ այն եւ այն, բայց Թուրքիայից այսպես մի չէր։ Ես հիմա այն բաժարում խորում եմ, մի այդ փոքրամասնություններու մեզ խոսքի ազատություն տալով Թուրքիա ավելի դեմոկրատիկ մի երկիր պիտի չլինի։ Այս առումով ինչպես խորում եմ, շատ մեծ հարցեր կան, որ 2014-ին ընդրություններ կան, 14-ին այս ընդրություններով թե պիտի վերածվի Էրդողան իբրև ամենամեծ մարդ Թուրքիայում, որովհետև ասի երրորդ անգամն է, որ 15 տարիներ, 20 տարիներու նույն մարդն է ղեկավարել երկիրը, միակ ինքը, ասի շատ մեծ արդյունք։ Սակայն եթե հասարակության մեջ գիտակցական փոփոխություն չկա, հնարավոր է, որ նորից այդ իշխանության վերարտադրության մեքենան գործի։ Ճիշտ է, եւ այնպես է, որ այս մարդիկը երևակայենք, որ այս մարդիկը քաղաքական են եւ խելացի քաղաքավարություն են անում։ Ինչ են անում, որպես մարդիկ չփոխվի, իրենք դբրոսներն էին, դբրոսներն են փոխում 2014-ին, որոնք պիտի դառնան քվարգող, հիմա դագավին ուսանողներ են, 16 տարեկան, 17 տարեկան ուսանողներ են, իրենք փոխել են դպրոցական ուսումնական համակարգը հիմա, որ ուսումնական համակարգի մեջ թրկական գարավորության դպրոցներում ավելի առաջ, այսինքն 18 տարեկան առաջ արդեն պիտի ուսումնասիրես Մուհամմեդը եւ կամ Իսլամը, ասի չկար ավելի առաջ, հիմա գա, ուրեմն ասի մի շատ մեծ մի թեպք է, որ գբդայի, բայց պետք է ավելի մեծ նայինք։ Ես նույնիսկ ասում եմ, գերեվի շատ մեծ ուտոպիկ բաներ եմ ասում, բայց իրենք արդկորս նախարարությունը երկու շաբաթ առաջ ասեց, որ նոր օրենք են անելու։ Ուզում եմ, որ բոլոր երկրներում մեջ մնացող իսլամական, եկամ թուրքերը քվեարգեն Թուրքիա համար։ Առանց գալու Թուրքիա։ Ուրեմն երևակայեցեք, թուրքերը Գերմանիայում, որ շատ են, պիտի չկան Թուրքիա, բայց պիտի քվեարգեն AKP-ի համար 2014-ից։ Բայց ասի, ուրիշ մի բան դալիս է։ Օրենքը ասում է, երրորդ ժառանգությունը նույնիսկ, երրորդ ժառանգը, նույնիսկ եթե փաստե, որ իր մեծ դադիկը Թուրքիայում է ծնած է, պիտի ունենամ գաբույտ քարտը, որ պիտի գրնա քվեարգել։ Այսինքն ամեն ձև ապահովում է իր հետագա մյուս տարվա հաղթանակի համար, հիմիկվանից աշխատում է ներկայումս։ Հարգավ, մենք ալ պետք է խորինք այսպեսով, ինչպես ասեցի, այն գաբույտ քարտով։ Երևակայեցեք, բետ չեք, որ թրկական բան թուղթ ունա, պաստա թուղթ ունենակ,
Երորդ ցեր բաբերը դադերը եւ կամ սպյուրքի աբրողները սպյուրքայերը բաբերը դադերը որ ծնունդ էին ունեցել Թուրքիայի մեջ Երևակայեցեք որ իրենք գնալու են եթե գնան արտգործնախարարություն ասեն թե մեր բաբերն ալ ծնել են ես ալ ուզում եմ քվեարգել առանց գլու Թուրքիա Ամերիկա հայերը ուզում են քվեարգել 1.5 միլիոն մարդ են ասենք 40000 43000 ով մենք ընդրելու ենք մի ազգային ժողովի անդամ ուրեմն հարցը ուրիշ մի բարձրանալ Երևակայեցեք այնպեսով մի խելոք մի ուրիշ պոլիտիկայով մենք գարալ նգարալ մտնել 2015-ին հազարավոր եւ կամ մի 10-10 հայ ասկայն ժողովի անդամ սպյուրքի քվեներով Երևակայեցեք 2015-ին երբ որ ասկայն ժողովի Թուրքիա ասկայն ժողովի մեջ 24 ապրիլին եթե հայերը խոսին ցեղասպանության հարցի մասին եւ ոչ թե ջնշումով ավ մեջտեղից մեջից դուրս գկա այն հարցը որ ինչպես քրդերը ըրին Արիս, այ այլընտրանք կա Էրդողանին։ Ի նկատի ունեմ, օրինակ, մեր օրինակով, մենք էլ մյուս տարի կանգնած ենք նախագահական ընտրությունների շեմին ու արդեն խոսում են, հա, որ գործող նախագահին ներկայումս Սերժ Սարգսյանին չկա այլընտրանք։ Այսինքն չկա մեկը, որին հասարակությունը որևէ կերպ կաջակցի եւ ձայներ կտա, հա։ Այ հնարավոր է ձեզ մոտ էլ չկա այդ այլընտրանքը ու առհասարակ խնդիր կա այստեղ դրված, ոչ թե այդ երեք նախագահներից չազատ ագրվենք մեծ հաշվով շունչ չի քաշի երկիրը հնարավոր է ձեզ մոտ էլ իսկապես մի անգամ էլ պիտի գա Էրդողանը գնա որ նոր իրական փոփոխություններ լինեն ճիշտ է շատ մարդ խոսում են այս բայց փաստնալունի Էրդողանը արդեն հիվանդ է որ ամեն մարդ գիտե որ կանսեր է ունենալու բայց շարունակ գնալու է գալու է եւ իր առողջության մասին ուրեմն խոսում են որ այո այս պիտի դատրի բայց իբրև պիտի ընդրուվի նախակահ Հետո գերեվի պիտի դատրի այս սերունդը, բայց հետո հետակային ավելի վատ բաներ չլինելու համար պետք է հիմակվում է աշխատել։ Մենք տեսնում ենք արտգործնախարարությունը եւ ներքին նախարարները Թուրքիայում, որ շատ ավելի վատ քաղաքավարություն են գրելու։ Հա, կան թե Էրդողանից, բայց մենք պետք է հիմակվում է աշխատենք այս հարցերու մասին։ Նույն բանը, ճիշտ է, նախակահի արումով ով պիտի ընդրվի ուրիշ չենք գիտեր, բայց այսինքն նորից ղարավարության գուսակցության արածն է։ Գերեվի կան մարդիկ բայց մենք չենք տեսնում որ դուրս են գալի։ Մի քանի անդամներ, որոնք ընդրուվեցան ասկան ժողովի անդամ, մենք իրենց հետ հարցազրույց էինք վերցնելու։ Թուրքիայում մեջ շատ կարևոր մարդիկ կան։ Մարդիկ գրում են հայկական հարցերու մասին, նույնիսկ ավելի առաջվում են իտատերակի Օսմանյան գասության ժամանակի մասին քննադատումներ անում են եւ շատ լավ դեղեր են այս մարդիկ գարան ընդրուվիլ, բայց չենք դեր Թուրքիա գարավարությունը Թուրքիա հասարակությունը չի ճանաչում իրենք։ Այ Հայաստանի իրականության մասին հերվից կամ հենց մոտիկից հա գալիս եք շատ գնում եք։ Որքանով են խնդիրները մեր եւ ձեր նույնը, որքանով է քաղաքացիական հասարակությունը քայլեր անում կայանալու Հայաստանում եւ ձեզ մոտ։ Սա վերջին 2-3 օրերու ես սա դեսա որ սա հարց կա երկու կողմիցալ մենք ունենք միտք արդահայտելու հարց եւ նույնպես Թուրքիայում, նույնպես Հայաստանում, այսինքն նույն հարցն է, բայց հետակային գա զինվորական հարցեր, որ շատ նմանում են իրար ու ինքնասպանությունները զինվորական բանակում տեղ գտնող ինքնասպանությունները կամ սպանությունները, որոնք վրակվում են իբրև ինքնասպանություն։ Սպանությունները, որոնք վրակվում են ինքնասպանություն, նույն հարցը մենք ունենք Թուրքիայում, որ նորից բարձրացավ մի հայի ցևով, այսինքն 24 ապրիլին անցյալ տարի, որը սպանվեցավ Սևագը, որ հետո, որովհետև որ հայերը ավելի միասին էին գանկնում, հետո քրդերը միացան, թուրքերը միացան եւ անտիմիլիտարիստ մի բան եղավ ոն։ Եվ հիմա Սևագեն հետո արդեն սկսան թուրքերը քննադատել, որ ինչ է լինում Թուրքիայում, որոնք ավելի առաջ իրեն զավակները սպանվել էին եւ ընտանիքները չէին հարցնում ինչ է եղել։ Հիմա այլևս հարցնում են, որ ինքնասպանություն չի եղել։ Երևակայեք ես հոսկալի առաջ մի հատ բան մի հատ ծրագրի վերջանգյունը գարտեցի, որ գգարտեի իր ինքը ասում էր ամեն մի 10 օրը մի զինվոր ինքնասպանություն է գտնել Թուրքիայում 10 օրը մի Երևակայեք որքան մի դարին 365 օր 36 մարդ է ինքնասպանության գնալու որ մենք հիմա գամաս գամաս հասկանում ենք որ ասոնք ինքնասպանություն չեն սպանությունն են
այլ հարցեր ա պայմանավորում օրինակ բանակում տեղ գտող սպանությունները ինչի հետևանք է համարվում այստեղ իսկապես դրված է բանակարդիականացնելու բարեփոխելու խնդիր որքանով է ձեզ մոտ դրվում եւ առհասարակ ինչով եք պայմանավորում բանակում տեղ գտող սպանությունները ասի մեծ զինվորական հարց է որ բոլոր երկրներում աշնան են մենք ասի նույնպես տեսնում ենք ամերիկայում այսինքն փող են վճարում ամերիկայում որ մարդիկ տանան սպաներ տանան ու բայց ի վերջո այն փողերը վճարելով հետո երբ որ վերադառնան զինվորութենն այս մարդիկը ավելի մի ուրիշ մի գերբով է լինելու Թուրքիո մեջ այնպես է նույն բան չգիտեմ Հայաստանի զինվորական մասին շատ աշխատած չեմ լուրեր գարտում եմ բայց Թուրքիո մեջ այնպես է որ այս մարդիկ զինվորները Թուրքիայից գարձում են որ իրենք նախակահներ են Ուրեմն եւ սպաները իրենց աշխատողներն են ինչ որ ուսեն չես կարա քննադատել զինվորությունը մինչեւ 2 տարի առաջ չէի կարա հիմա քննադատում են բայց որ արումով քննադատում են եթե ղարավարության կողմից ուզում են որ քննադատվի կքննադատեն ոչ թե ուրիշ բաներ եւ որ հիմա ղարավարության այսինքն 1980-ն հետո զինվորական գործության ժամանակից հետո Թուրքիո եղավ երկու ուժեր զինվորությունը զինվորականները այսինքն բանակը եւ ղարավարությունը որ ղարավարությունը հիմա ուզում է զինվորական համակարգը փոխել եւ իրեն մարդիկ իրեն նոր նախակահները հոմբերի որ դարբերի այս դարբերությունը արդեն բան է երևակայեցեք 2 տարի հոնեք եւ մարդը ցեզ վարվում է շատ վատ հետո դուք վերադառնում եք ցեր ընտանիքի մոտ բայց դուք չեք այլևս ասի մի ուրիշ բան է քան միլիտարիզմի հետո որովհետեւ ինչպես այնպես մի բան դարձել է Թուրքերու մոտ որ քանի դասներով դարիներով իրեն խոսում են ասած ասացված կա դու ամեն թուրք ծնել է զինվոր այսպես ասացված նախ մենք ասում ենք ես թուրք չեմ ինչու ինձ հարցում ես որ զինվոր լինեմ ես նույն քաղաքական օկուտներ ունեմ Թուրքերու հետ նախ խոսինք խոսքի ազատության եւ մյուս հարցերի մասին եթե հայ եմ ես հետո ինձ հարցուր որ ուզում եմ բանակ մասնակցել թե ոչ որովհետեւ ես ինչու Թուրքերու համար բանակ գնամ այսինքն բայց եթե ասես նույնիսկ մյուսը արդեն ուրիշ մի բան ասեն լավա այսինքն մենք գնալու ենք բանակ որպես բախտանելու մեր երկիրը եթե ասեմ մերը եթե մեր լինի բայց թուրքական երկիրը բախտանելու համար ես ինչու գնամ քանի որ դու ինձ չես ուզում այս երկրի մեջ այսինքն թուրքերը չեն ուզում այս երկրի այն երկրի մեջ իբրև pedagan arumov բայց հարց այնպես պետք է բարձրացնել բայց այս հարցը ինչպես ասացված կա որ ասեցի ամեն թուրք զինվոր է ծնելու թուրք մայր զինվոր պիտի ծնի այսինքն շատ հարց մեծ հարց է այսինքն կամ երկու տղա ունեցիր մեկը իմն է մեկը պետությանը այսօր ասացվածքեր են բայց եկեք ասացվածքները դեղից մի դեղից ծակում է եթե երկու զուվա ունի տղա ունիս մեկը ինձ թուր մեկը բանակին մեկը քեզ մնա ասի ես ձեզ ասեմ սուրիական եւ իրանական համակարգը որ եթե տղա ունենաս սուրիայում եթե երկու տղա կա մի հատ գնում ես զինվոր մյուսը մնալու է ընտանիքին եթե մի հատ գա չգնալու ասի ասում է որ երկու տղա ունեցիր մի հատ պետության մի հատ քեզ այ վերջնական բարեփոխումների համար ինչ է պետք ստես թե Հայաստանում թե հայկական բանակում թե թուրքական բանակում Թուրքական բանակում վերսական բարեփոխությունները այն էր որ արդեն մարդիկ արդեն պետությունը չսեմ, բայց բանակում ոչ թե մարդը խուսափի բանակ գնալուց ի նկատի ունեմ, այլ մեծ սիրով ու հաճույքով գնա, ոչ թե տունը ծախի, որ բանակից բացնելու համար արտագաղթի, այլ սիրով ուղարկի բանակ։ Իմ գարձիկը նա է մեգնապանության այս մասին մեգնապանությունը սա է, որ նախ մենք պետք է քննադատենք ինչու մենք պետք է բանակ գնալու եւ ինչու պետք է զինվորական ցև գնալու որպես մեր ցանկը ավարտենք այսինքն մեր ցանկը ունենանք ոս որովհետև զինվորական միլիտարիզմ ասի է արդեն ինչու բայկար ունենք ամեն մարդու հետ եւ կամ այ խոսքը Հայաստանի մասին չէ այլ բոլոր երկրների մասին է օրինակ համար շատ լուրջ խնդիր է Բելգիայի եւ Ֆրանսիայի հարցը իրենք չունեն զինվորականներ իրենք փող են վճարում զինվորական տանելու համար մարտոց փող են վճարում եւ ամենամեծ փողերը միգն է ամիսը 3000-4000 ավրո են առնելու բայց իրենք ոչ մի ցեվով երևակայեցեք բանակ չունեն Բելգիան բանակ չունի բանակով է ՆԱԹՕ-ին ասում են որտեղ կա ուրեմն մենք այլ զինվորներ ունենք բայց Պետք է հարցնենք, մեր զինվորները ուր են պայքարելու, որը համար են պայքարելու։ Թուրքիո զինվորները, ես անի հիմա շատ զիզաղում են այն ժամանակում մարտիկ մերավ, որ այն ժամանակում որ
1990-ական թվականներում ՆԱՏՕ-ն հարցնում էր զինվոր, որ ուղարկելու Աֆղանիստան եւ այն։ Եվ ինչ արեցին, գիտեք, թուրքական զինվորները ընդունեցին, ոչ թե եվրոպական զինվորները։ Ինչու՞։ Եվրոպայի զինվորները ասեցին, օրական 10 ավրո են ուզում աշխատելու համար, որ ստանդարտն է Եվրոպայում։ 10 սենտեր թուրք զինվորը, 10 սենտ։ Ուրեմն այն ժամանակում հարց բարձրացավ, 10,000 զինվոր ուղարկեցին նոն եւ գեսը մերավ։ Եվ հիմա հարցը այն է, որ ծեր դղաները, ծեր մարդիկը 10 սենտ է կյանքը, իրենց կյանքը, որ ուղարկել էինք։ Եվ կամ հիմա նորից, որ Աֆղանիստան ուղարկեց Թուրքիո, 10-15 զինվորներ, որ մահացան, եւ մահացան ոչ մի բանի համար, իբրև արգած բադայեցավ իսրայելական բանի մեջ եւ մահացան։ Հիմա այն 15 զինվորների ընտանիքները հարցնում են, որ կան էին հոն, ինչու էին հոն, թուրքերու համար էին, ոչ, իրենց բայքերը չէր էլի հոնդեղ, բայց գնացին հոն եւ մահացան։ Ինչպես եղավ հայեր նույնիսկ Կորեայի ժամանակ, Թուրքիոից հայեր գնացին բայքարելու, որովհետեւ այն ժամանակ զինվորական բանի մեջ էին։ Թուրքիոից հայեր գնացին Կորե եւ մահացան հոնդեղ, իրենց երկրի չէ, Հայաստան հիչ չէ, ուր գնացին, ինչու մահացան, Կորեայում մենք նահատակներ ունենք հայ, երևակեցեք, բայց թուրքական փաստաթուղթով ունենք, այսինքն ոչ Հայաստանի։ Ասի հիմա երբ նայի դիզաղելու բան է, բայց շատ հեշտ հարց է, որ ինչու ենք բայկարելու մենք նախ եւ ինչու ուրիշներու համար բայկարելու ենք, ինչու իրենց զինվորները չի գնալու, եթե շատ են ուզում, ամերիկային զինվորները ինչու չի գնալու եւ ինչու Թուրքիա են գալու, Թուրքիոից վերցնել են քրդերը, սուրիացի զինվորները դանում են, սուրիացիները, որոնք գալիս են հիմա Թուրքիո իբրև իմիգրանտ դառնալու, ասում են 70,000-ի մոտ են, եւ գեսեն ավելին, պետությունը, թուրքական պետությունը ասել է, որ լավ, եթե կորց ունեք, գարակ զինվորական աշխատող դառնալ Անտեպի մոտ, այսինքն Սուրիայի մոտ, ուղագի այժմ զինվոր են գնելու Սուրիայից։ Արիս, ամենավերջին հարցը, որ ուզում եմ տալ, արդեն մոտենում է ավարտին հաղորդումը, հայ-թուրքական հարաբերությունների ներկայիս փուլը ինչպես է ներկայանում, 2 տարի առաջ գրքերը շատ թեժ էին, արդեն մոռացվեցին հայ-թուրքական արձանագրությունները, առհասարակ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման այս փուլը ինչպես է գնահատում, եւ թե կա արդյոք տեղաշարժ, թե ընդհակառակը ռեգրես է նկատվում։ Ես այնպես խորում եմ, որ հա, որ տեղաշարժ չլինի նույնիսկ մի քանի տարի առաջ, երբ որ Էրդողանը խոսում էր, որ դագավին ժողովուրդներ պատրաստ չի, լավ, դուք պատրաստ չլինի, մենք պատրաստ ենք, բայց հիմա ասի, հիմա ինչ որ գադարվում է հոս այսօրերուս Երևանում, մի 200 հոգի կան, 200 մարդ գին եկել են Թուրքիայից հոս մեկնաբանելու, խոսելու ակադեմիկականներ, լրագրողներ, ամենօք, եւ ամենը դարբեր ծրակիներով եմ գալ, ծրակիներով համար են հոս, ասի նույնիսկ մի բան է, որովհետեւ պիտի վերադառնան Ադանայում ղարսում եւ այլն, պիտի խոսին, բայց ասի առաջին բունն է, պետք է ավելի սահուն երբով լինի ՀԳ-ները, այսինքն հասարակությունը ավելի շատ պիտի աշխատին այս բուլում, ես չեմ կարծիր, որ թաթրացած է, այլ այնպես մի բիլի լինի, որ թուրքական քաղաքավարությունը այնպես խորում է, ասում օրինակի համար, այնպես անում է, որ դու մորանում ես ցեղասպանություն բարը, բայց ինքը ցեղումը իր բարի մեջ ասում է նորեղություն, այդ ու ասում է, որ այս ներողությունը արդեն գնդրեցինք մենք, ինչու հիմա խոսում ենք ցեղասպանության հարցի մասին, նույնպես պիտի լինի, սահման պատ չի, բայց սահմանը նույնիսկ պատ չի լինի, շատ մարդ գնում գալիս են, ճանապարհ կդան ինչպես գալու, եւ արդեն սկսան աշխատել, սահմանը պատ չի, այսքան տեղաշարժ կա ու ահագին բան փոխված է այս պահին, այո, այս պահին ահագին բան փոխված է, ավելի շատ, ավելի շուտ պետք է ընթանար, բայց այնի դեպքում ենք, որ ասի շատ երկար դարներով արդեն պիտի խոսենք դակավին, որովհետև մեր արչեվ գա 2015, որ ցեղասպանության 100-ամյակն է, հետո գան 2023-ին Թուրքիո գարավորության 100-ամյակը, որ չգիտեմ ինչեր պիտի լինին, որովհետև ուզում են 100 միլիոն դանալ մինչև այն ժամանակ, ուրեմն շատ մեծ հարցեր են, այսինքն կանաչ ճնշում եք ձեզ մոտ, շատ շնորհակալություն, շնորհակալություն։